Canada-i, բայց հետագայում չպետք է լինի Ադրբեջանի կազմում։ Այդ մի նախադասությունը, եթե այսօրվա իշխանությունները կարողանան փորձեն ավելացնել, կարծում եմ հայ ազգը կընտրի այդ տարբերակը, եւ ձեր ասած այդ ընդվզումը, որը հաջորդ վերջը պետք է հասկանա, որ ստեղ խնդիրը ոչ թե այսօրվա օրվա իշխանության փոխվելն է, այլ ընդհանրապես կուրսը դրվի եւ ժողովուրդը ոտքի կանգնի։ Ես կարծում եմ այդ մի նախադասությունը, եթե կարողանա այսօրվա իշխանությունը ավելացնի, կարելի է ընտրել միանգամից այդ ռուսական տարբերակը, ընդունելի կլինի մեր ժողովրդի համար։ Եվ մի փոքր դուք որպես փորձագետ, շատ եք ելույթ ունենում, ես հետևում եմ, տեսեք, դուք չեք զգում, որ նույնիսկ եթե վերցնենք միջազգային սենց տարբերակները իշխանափոխության, միշտ իշխանափոխություն եղել է, երբ որ իշխանության եկել է հաջորդ սերունդը։ Եկեք վերցնենք Հարևան Վրաստանի տարբերակը կամ մեր ուշը, կարող եք դուք ավելացնել, այսինքն ինչու՞ն է այսօր դժվար իշխանափոխությունը զուտ ստացվում այս ժողովրդի մոտ, որովհետև իշխանության եկել է մի սերունդ, որը պայքարում է նույն սերունդը նույն սերունդի դեմ, համաձայնեք իմ հետ։ Ընդունենք, եթե սենց վերցնենք, այսինքն եթե 88 թվականին այսօրվա նախին իշխանություն, ընդունենք Սերժ Սարգսյանը, Ռոբերտ Քոչարյանը, չէ՞, եղել են 37-40 տարեկան դրամբացություն, հաջորդ սերունդն է եկել, եւ այդ կոմունիստական գաղափարախոսությունները այն ժամանակ, որ ընդհանուր այդ էպոխայի մեջ ստացվեց։ Հիմա տեսեք, ես կարծում եմ պետք է հստակ գաղափար, հստակ ծրագիր ներկայացվի ժողովրդին, ներկայացվի նոր թիմ ժողովրդին, եւ այդ թիմը պետք է հստակ ներկայացվի, ոչ թե ասվի, ընդունենք այսօր ժողովրդը ինչ է ասում, ասում է լավ, ընդունենք այս իշխանությունները հեռանում են, իսկ ով է գալիս հաջորդ իշխանությունը։ Այդ հարցն է դրված, ես ձեզ ասեմ, համար առաջին հարցը, որովհետև որ պահին կներկայացվի նոր կառավարության ձևաչափը, այդ պահին մենք կարող ենք ասել, ժողովրդի կողմից ընդունված է, թե ընդունված չէ, ժողովուրդը ոսկի ցանկություն ունի կանգնելու, թե չունի կանգնելու։ Բան դիտակը դիտակներ գոր ընդհատեմ, ես ուղղակի մի բան ասեմ, շատ ճիշտ հարցադրում է, իսկ ով է գալու հետո, բայց ուղղակի այս հարցադրումով եթե մենք երկար դիտենք, ես կարող միանշանակ ասեմ, ով է գալու, կամ Ռեջեփ Էրդողանն է գալու, կամ Իլհամ Մի պահ էլ կա, մի պահ, որ բոլորը սպասում են մայիսյան ընտրությունները Թուրքիայում։ Ես սենց կարող եմ, էլ իմ կարծիքով եմ ասում, ընտրվի Էրդողանը վատա, չընտրվի Էրդողանը էլ ավելի վատա։ Ես սենց ինչու եմ դա ասում, որտեղ եթե պարտվի Էրդողանը, այնտեղ հաղթում է Արևմուտքը, եւ այսօրվա ինչ որ կատարում է մեր տարածաշրջանում, որը որ քիչ թե շատ ռուսական կողմից էլի վերահսկվում է, այսօր քիչ է շատ, ասում եմ, դա չի լինելու։ Այսինքն կարծում եմ միանգամից Արևմուտքը հաշվի առնելով, որ պարտություն են գրում Ուկրաինայում, իրենք կփորձեն եւս մի ճակատ բացել Կովկասում, որովհետեւ ոչ թե նրա համար, որ ստեղ հաղթեն, նրանք միգուցե եւ հասկանում են, որ անհնար է հաղթել այս տարածաշրջանը, բայց քաոսի վերածել կարող են, իրենց ծրագրի մեջ չի դրված հաղթել թե պարտվել, իրենց պրոցեսն է պետք, այդ պրոցեսը ինչքան երկար տևի, այնքան ճշում գործադրվի Ռուսաստանի Դաշնության վրա, եւ ի վերջո իրենց կարծիքով Ռուսաստանի Դաշնությունը կպարտվի այդ ձևով, որ տարածաշրջանի այն նախին խորհրդական միության պետությունները, ովքեր որ քիչ թե շատ աջակցում են ելի Ռուսաստանի, կարող են մի փոքր, այսպես ասած, թևերը ջարդելով կարողանան Ռուսաստանի վրա ճշում գործադրել։ Եվ սա հստակ է, հասկանում եք, մենք հիմա ինչքան է, տեսեք, այսօր տարբեր ուժեր փորձում են ժողովրդին ոտքի կանգնեցնել, ոչ մեկի մոտ չի ստացվում։ Եկեք ճիշտ ասենք, մի փոքր ստացվում էր պատերազմից հետո նախկին իշխանության մոտ, մի փոքր ստացվեց, այդ էլ գիտեք, սենց մեր ժողովրդի մոտ մի փոքր սենց հույս կար, ինչու, որովհետև եթե հաշվի առնենք 2021 թվականի ընտրությունները, ընդդիմությունը ընդհանուր առմամբ հավաքել է մոտավորապես 330,000 ծառ, դա քիչ չէ, ես ուղղակի ընդդիմության մասն եմ ասում, որտեղ եթե ասենք գործենք, ընդունենք Հայաստան Դաշինք եւ Պատիվ ունենը, 330,000 ծայր փաստացի ժողովուրդը ընտրել է ընդդիմությանը 2021 թվականին, իշխանության ընտրել է 600
60000 ձայն, ընդունեք, լավ, 50% բան քիչ չէ, բայց այդ հավատը հիմա կորել է, ես ձեզ ասեմ, վաղը կարող է իշխանության նորից հայտ ներկայացնել նույն ուժերը, ես ձեզ ասեմ, պատկերը կարող է ոչ թե նույնը լինի, այլ ավելի իշխանություն առաջնել։ Հասկանում եք, ես ինչ եմ, դուք որպես մեդիա փորձագետ ինձ թվում է ավելի լավ խորացված տիրապետում եք այդ մանիպուլյացիոն այդ պահերին, որը որ շատ լավ աշխատեց պատերազմից հետո։ Իրոք մեդիան աշխատել պատերազմից հետո, որ ժողովուրդը այս վիճակին է, իր ժողովուրդը այս հիպնոզացած վիճակում որքի չեն կանգնում։ Հասկան եք, կուզեի ուղղակի ավելացնել ձեզ Շնորհակալություն, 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 համեցեք։